Բարև ձեզ հարազատներս, ընտրություն էլ խաղացինք, տեսնենք հիմա ինչ ենք անելու, ճիշտ ասած մի հատ հետաքրքիր տեսահոլովակի թեմայի պատրաստել, որը սա հաղթելու ենք, ճամպրուկներս դնելու եմ, մի հատ սիգար գուցե վերցնեմ ու ասեմ, տեսնանք հաղթեցի ստեղ, տեսնամ դյադյա Պուտին դային ինձ ուրա ուղարկում, գուցե լիբանան բան, գնամ ընտեղ եկել փրկեմ, այն էլ չստացվեց, բայց դե ոչինչ, ես չեմ տխրում, բայց վերադառնամ երկիր մոլորակ ու ասեմ, որ այս ընտրությունները ինձ համար շատ կարևոր էին, դուք չգիտեմ ինչ եք զգում, բայց ինձ համար շատ կարևոր է, որ տեսնայինք մեր ազգը որտեղ է, մեր ազգը շատ հայրենասեր է, սա շատ կարևոր է, որ այսպիսի աննախադեպ ընտրությունների մասնակցություն է ցույց տվել, որ գնացել է իր կարծիքը ասել, սա շատ կարևոր ցուցանիշ է ինձ համար։ Երկրորդն էլ ընդամենը 49%-ն են սատարել ներկայ իշխանությունների, ըստ իրենց ներկայացրած տվյալների, գուցե ես սխալվում եմ, ավելի լավ է դա իրանց մոտ ճշտեք։ Ու սա ինձ համար եւս կարևոր ցուցանիշ է, ճիշտն ասած ես իմ անելիքս նույնն էր, ինչ հաղթեինք, չհաղթեինք, նույն բանն եմ անելու, նույն գործով զբաղվելու եմ, նույն խոսքս ասեմ։ Բայց որակը ինչ էր լինելու, այն ոգևորվածությունս այն չէր լինելու, եթե 80%-ը սատարած լինեին ներկայ իշխանությունների, էնտուզիազմս այն չէր լինելու խոսելու, իսկ հիմա ամեն օր մտածում եմ ոնց անեմ տեսահոլովակներից որակը բարձրացնեմ, քանի որ որակով մարդիկ են ինձ լսում։ Սա ինձ համար շատ կարևոր բան է։ Դե թե ինչ թուքում ուրեմ կերել ես ճանապարհը գնալիս, երևի մինչև կյանքիս վերջ պատմեմ, մի ժամանակ ասում էի, որ թոշակի անցնեմ իմ ամուսնության հարցերի գրքերն եմ գրելու, հիմա այս ընտրությունների, որ սա բանը, որ հենց Սամվել Կարապետյանը հաղթի, շատ մոտիկ մարդիկ են ասում ինչ ասել։ Լիլոին մի անգամից նախարար է նշանակելու առողջապահության։ Սա հարցը ինչի որ Լիլոին նախարար է նշանակելու, սա ասելիքն է, որ Լիլոն դրա համար է այդ ամեն ինչը անում, հասկանում ես, սա մարդու ինքնախաբեությունն է, որ ինքը չի անում, քանի որ դե ինքը նախարար չի ուզում դառնալ, դրա համար ինքը դες բաներ չի անում։ Ժողովուրդ ջան, մարդը միշտ կարողացել է իրեն խաբել։ Ոչ մի մարդու չես կարող խաբելուց բռնացնես։ Այդ մենք գիտենք, դա ոչ մի մարդու վատ արարքից բռնացնելուց չես կարող ապացուցես, որ ինքը վատ բան անում։ Անգամ են կենտրոնացման ճամբարներում, որ ղեկավարներին վերջում գնդակը հարել են, այդ ամեն ինչը արդյունքում, իրանք մեծ մասը չեն զղջացել, ոչ մեկ, ասել են, որ մենք սա արել ենք հանուն Գերմանիայի։ Սա է տարբերությունը, սա այսինչ եմ ուզում ես տեսահոլովակով ասեմ, որ քրիստոնյան ինչով է մարդուց տարբերվում։ Քրիստոնյան սովորական մարդուց տարբերվում անհավատից, տենց ասեմ երևի, որովհետև անհավատը մենակ ինքն է, իր տեսակետն է, ինքն է կենտրոնում, ինքն է որոշումը, ու ինքը իր հնարավորությունների սահմաններում անում է, իսկ քրիստոնյայի մեջ Սուրբ Հոգի կա։ Քրիստոնյան մարդ է գումարած Աստված, անսահման հնարավորություններ են։ Հասկանում է քրիստոնյան, որ իր ասածից երկիրն է փոխվում, մոլորակն է փոխվում, կարևոր է իր արածը ու ասածը։ Ինքը Աստծո համար է աշխատում, որ Աստված վերևից նայի, սա շատ կարևոր էր մի ընկերուս հետ էլի բանի, ինձ թվաց, թե ես եմ երևի գուցե իմ տեսահոլովակներով դա սխալ բացատրել, որտեվ ես ասում եմ, որ ես փրկվածների մեջ եմ, դա վերջում կիմանանք իհարկե ով է փրկված, բայց ես ինձ զգում եմ փրկվածների մեջ, ոչ թե որ ես եմ սես դենք, ինչ եմ, Աստծո ողորմածությամբ ենք մենք փրկված, ոչ թե մեր գործերով, չեմ կարող ես նենց գործեր անեմ, որ ասեմ, վայ, ես փրկվելու եմ, դու չէ։ Դա Աստծո ողորմածությունն է, որ տալիս է մեզ փրկություն։ Մեր գոնե ձեռքերին ես պետք է մեկնենք ու վերցնենք այդ փրկությունը, ասենք որ քո հետ է։ Ու Աստծո, որ Աստված վերևից տեսնա մեզ, ասի, որ մեր ճիշտ գործիքներ ենք օգտագործել այս աստվածային ճանապարհն անցնելու։ Ճիշտ սա կարևոր է։ Մի խոսքով իմ անելիքս նույնն է, ամբիցիաներս շատ մեծ են, ինչպես ասել եմ, դες տեսահոլովակներից նպատակը նա էր, որ բժշկություն սովորացնեի մեր բնակչությանը ու ուզում էի միայն Հայաստանի բնակչությանը սովորացնեի, ինչի համար, որովհետև խաբեությունը շատ է բժշկության մեջ, դե գիտենք, որ բիզնես է, բժշկությունը սա բիզնես մեզ բերել են, ոչ թե մեր մոտ այս բիզնեսը ծագել, բայց դուք պիտի գիտելիք ունենաք, որ կարողանաք ձեր առողջության վերաբերյալ որոշումների մեջ մասնակցեք։ Չասեք, վայ, դե բժիշկը սա գիտի, ես չգիտեմ։ Դուք պիտի իր բժշկից շատ լավ իմանաք, որ ձեզ չկարենա ոչ մեկ խաբի։ Սա կարևոր է շատ։ Հիմա ամբիցիաներս մի քիչ մեծացել են։
մտածում եմ, որ դրսի հայերն էլ ինձ որ լսում են, գնան բժշկի, գինեկոլոգի ասի, այս ChatGPT-ին ձեզ ինչ լավ բաներ է սովորացնել, ասեն, այսի ChatGPT-ին չի սովորացրել, այս Հայգույի Աղաջանյանն է սովորացրել։ Այստեղ ոչ թե ուզում եմ Հայգույի Աղաջանյանը հնչի, այ որ մարդու հնարավորությունները նորից եմ ասում անսահման են, մարդուն Աստված է ստեղծել, իսկ ChatGPT-ին մարդը։ Սա կարևոր է, որ մենք իմանանք, չհուսահատվենք, այդ արհեստական բանականությունից, հեսա լիքը բաներ են ասելու մարդկանց վախացնեն, քրիստոնյան ոչ մի բանից չի վախենում, քանի որ քրիստոնյան իր ճանապարհը դեպի Աստված է ու դեպի ճգնավորություն։ Ճգնավորությունն է շատ կարևոր այս թեման, ինձ օրինակ շատ հետաքրքիր է այս թեման, որովհետև մարդիկ սպառող են դարել, անընդհատ ուտեն, հագնեն, այս առնեն, այն գնեն բայց քրիստոնյան ճգնավորության դեպի ճգնավորություն պիտի գնանք, որ հասկանաս դու քիչ ուտես, քիչ հագնես, քիչ սպառես, մի կտոր հաց, մի քիչ ջուր ու Աստծով քո կյանքը ապրես։ Սա կարևոր է, եթե մենք մեր ճանապարհը դա է, մեզ ոչ մի արհեստական բանականություն ոչ մի բան չի կարող անել։ Ու այս ընթացքում մենք պետք է հասկանանք, որ մեր հոգիները պետք է փրկվեն Աստծո ողորմածությամբ, մենք էլ մեր ճանապարհից չշեղվենք։ Հնարավորինս ինչ կարողանանք դրա համար անել ի բարին մարդկանց եւ ի փառս Աստծո։ Ինչ վերաբերում է այս ընտրությունների ես մնացածների համար պատասխանատու չեմ, այս մեր ղեկավարության թե ընդդիմության, վերևի գերտերությունների համար պատասխանատու չեմ, ես մենակ իմ համար էի պատասխանատու, որ իմ ասածս հստակ լիներ, իմ արժեքներս անսասան լինեն, ու միջև կյանքիս վերջ կարծում եմ դա անսասան են լինելու արժեքներս, եթե ինձնից է կախված, ինչի ինձնից է կախված, ու մենք կարող ենք հաղթել միայն քրիստոնեությամբ, սա չգիտեմ ինչի մենք չենք օգտագործում, ելի մնում ենք մարդ, սա շատ կարևոր պահ է, որ մարդ հասկանա, մի հետաքրքիր մարդ է ասել, Տրուման է ազգանունը, անունը չեմ հիշում, որ ասել է մարդ կարող է ամեն ինչի հասնել, եթե իր համար կարևոր չէ, թե ով է վարձատրվելու դրա համար։ Եթե դու անում ես պաշտոնի, գահի, դա սատանան այդպես աշխատում, այս սատանան ասում է ինձ երկրպագի, այդ թագը դնում եմ գլխիդ հենց հիմա, շատ հեշտ է, այ քրիստոնյայինը ուրիշ է, եթե դուք ձեր այդ ամեն ինչը դնենք մի կողմ, անուն հայրենիքի անեիք, հաղթանակը չէր կարող հաղթանակ չունենայինք մենք, դրա համար ձգտենք դրան, ձգտենք, մեր սխալները տեսնենք, ձգտենք քրիստոնեությունը հագնենք, ունենք մեծ հույսերով հանդիպենք նորից բարի օր բոլորիդ։